Բարևձեզ, որպես ագենտ մի քանի նոր բացահայտումներ եմ ուզում այսօր անել ու դրանցից առաջինը վերաբերում է անգրագիտությանը։ Խոսքս այն անգրագիտության մասին չի, որ տարածխալներով են գրում, անցյալ անգամ ասեցի, պարկելուն պարկել են գրում, ապաշխարելուն զղջալուն ասում են մեղանջել։ Պապուշ են, արդիկ հիմա չեն հասկանում, որ մեղանջելը դա մեղք գործելն է։ Տականք ասելով, այս մարդիկ հասկանում են որպես սրիկա, կեղտոտ մարդ, խաբեբա, ծախու, բան, տականքը դա չի։ Տականքը հասարակության ամենատակի տակի շերտը, թերմածքն է, որ բոլոր հասարակություններում կա, բայց մենք նժդեհ կարդացած մարդիկ ենք, թե ինքը ինչ ասել, ինչա ջոգել նժդեհը։ Ամեն ազգ ունի իր տականքը, բայց հայտականքը ոչ ոք չունի։ Ու թող ձեզ չթվա, որ նժդեհը դա ասել է ինչ-որ մի քանի մարդու մասին, տասնյակ մարդկանց, 100-ավոր, թե 2000, չէ, նժդեհը ջոգելը, հայտ ստորին խավը, ամենատակի այդ խավը, դա նման չի մյուսների, նախ դրանք չափից դուրս շատ են ի տարբերություն բոլոր մյուս ժողովուրդների, և երկրորդ այդ տականքը Անդրանիկն էլ է հասկացել, բոլոր մարդիկ թողել փախել են ստեղից, հասկացել է, թե ինչ է կատարվում, որ հայի տականքը դա այն է, որ ասենք, թե համեմատես ուրիշների հետ, ասենք վրա, ես ցավով եմ դա ասում, ես հենց այնպես չեմ ասում, համեմատես ուրիշ ազգերի հետ, ասենք օրինակ վրացիների, ռուսների, մյուսների մոտ տականքը, այդ ցածր խավը, ասենք ազում է 15%, 10%, վրա 5%, ստեղ տենց չի, ստեղ տենց չի, ստեղ այդ տականքը կազմում է հսկայական զանգված 50-60-70%-ի հասնող, հենց այնպես սովորական զանգված չի, դա ընտրազանգված է։ Ուրեմն ես վերջերս մի տեսանյութ էի դրել, որ այս իշխանության, այս 18 թվի եկած իշխանության 100 օրներ, այդ որ նշում էին, հավաքվել էին տենց, բան, ման, սենց, ամբողջ հրապարակը մի 50,000 բան, ու այս ընտրվածը, սենց մատեր թափ տալիս էր, պատժելու ենք, ջարդելու ենք, փշրելու ենք, ու ամենակարևորը, ոմանք ասում էր, թե ես եկել եմ Արցախը հանձնելու, հետ իրանք են այս բաներ, ու ընդեղ ֆեյսբուքյան ընկերների մեջ իմ, որոնք ընդդիմադիր են, որոնք հայրեն ասել են բան են, այդ դրանց միջից մոտավորապես մի 120-150 տենց կոնկրետ չեմ, հոգի լայքել էին, սրտիկել էին։ Ես դա դրեցի ու դա մի տեսակ աղմուկ առաջացրեց, որովհետև ես ընդդիմադիր կեցվածքով հանրության համար իրենք չեն բերել այս արհավիրքը մեր գլխին, իրենք չեն ընտրել, իրենք չեն լայքել, իրենք չեն թավալվել, իրենք չեն մերժել նախկիններին, հենց հարցը հասնում է իրենց, ոնց հարա դրանց ամերիկացիներն են բերել, որ տեղտարա, ոնց հարա դրանց Սերժն ա բերել, դա մի անգամ էլ եմ ասել, իրենք, նույն մարդիկ, մերժիր Սերժին այդ էս նկարներով, 2 ամիս 18 թվին սենց դրած բանակ, հիմա ասում են Սերժն ա բերել։ Հայ, ես ոչ մեկին ստեղ չեմ պաշտպանում, է, ստեղ հարցնել է, որ այդ լայքողը տականք է, ու տականք է ոչ թե վատ իմաստով, տականք է ինքը, ինքը այն շերտն է, որին դուր է գալիս այն ընտրվածը, կիրթ մարդը տենց բան չի անի, չի սրտիկի, ով ուզում է լինի, մտավորական, բանվոր, գյուղացի, նշանակություն չունի, չի սրտիկի հետ, չի լայքի հետ, ու մանավանդ վերջում չի ասի, հա դե գիտեք ինչ, այն ժամանակ մենք ոգևորված էինք, դուք կոպիտ մի խոսեք, մենք սենց բա, իը, հետ որ ձեր ոգևորություն այդ պոզիտուր եք, 5,000-ից ավել երեխու կյանք արժեցավ, այս մեր տարածքները, Արցախը, դրա մասին ինչի՞ չի խոսում, ձեր մորը ունեմ, ինչի՞ չեք խոսում, այդ է տականքը, տականքը վատ բան չի, տականքը այդ ցածր տակի, այդ ստորին խավնը, ստորին շերտնը, այդ տականքը էն է, որ ասում է, երիսուս տերի է մեզ տանանի լին մամա իսկուրիսի, տականքը էն է, որ գրում է հայրեն ասել մարդում, գնեսե այս վիճակում տեղահաներված, իրանք ասում են, դե թող չհանձնեին, չփախնեին,
Այ եթե ինչ-որ տեղ լսել եք կամ տեսել եք, որ մի բոզի արգանդից ծրված վիժվածք սենց միտք արտահայտել, թող Ղարաբաղցիները չփախնեին, թող մնային կռվեին, բայց թող նրա օջախը, նրա ընտանիքի շունչը ու արունը քունի ամենավերջին թուրքը։ Արա այդ ու մասին ես թողնա, տականք էլի, տականք, արա էլի եմ ասում, ինքը տականքն է հասարակության, նժդեհի ասած հայի տականքն է, 70%։ Պատմականորեն ես հողի ծնունդ են, եսա վիկիպեդիայից կարդամ էլ, տականքներն առաջացել են Ղախբունիկ գավառի, գիտեք չէ, Ղախբունիկ գավառը, Բոզակն մարզի տականքանիստ քաղաքում, շատ դարեր առաջ, հետո միաձուլվել են հայերին, տեղանքը կոնկրետ, GPS-ով ասեմ, ստե կնիկ երեխա չկա, չէ, որ տենց բա, արա այդ կնիկ երեխեն ինչ ա, տենցը չջոգեցին, ինձ թվում է այդ կնիկ երեխեն մարդ ա, սենց փոքր, սենց ինքը երեխա ա, բայց սենց ծծեր ունի էլի, սենց կնգա, ու միշտ ինքը սենց տեղերում գալիս ա, զիկտիր էլի, ուրեմն անառակած անտառներով պիտի սենց ուղիղ գնաք, մոտենաք լրփանիստ դաշտավայրին, ուրեմն աջ կողմի վրա Բոզակնն ա, ձախ կողմի վրա Մամայաշենն ա, էդ էլ ա իրանց գյուղերից, մեջտեղում Պիդարաս գետն ա հոսում, չգիտեիք, Պիդարաս գետը, դա Արաս գետի վտակներից մեկն է, այդ դրանով սկած, պիտի 200 մետր գնաց, 200 մետր սկած ու հասնում ես այդ տեղ, տեղյանք առաջացել են, տարածվել են, ու ասեմ, որ շատ հին Հայաստանում դրանք չեն եղել, հիմա անցանք մեր այս քաղաքական գործիչներին, արաս դրանք կրակեն, որ ասում ես մեկի մասին տուպոյ, այդ բանը չի էլի, թարգմանած բթամիտը չի, բութը չի, տուպոյն արա, մի հատ էլ կենթանի կա, ես դրա մասին էլի ասել եմ, մի հատ էլ ասեմ, ով չգիտի, դրա ունը լիգր, այդ լիգրը, լայգր անգլերեն, լիգրը ծնվումը գազանանոցներում հիմնականում, ինքը մեծ անիմաստ կեն, ինքը վագրի ու արյուծի խառնուրդը, թվումը թե արա նայում ես վագրի արյուծի խառնուրդը, սա ինչ պտիլ է, չէ, ինքը խառնուրդ է, ինքը բոզի տղա կենթանի է, ինքը սենց չաղ մի տեսակ սփորը կախ, հեվալը ոչ մի բան չի կա, դրանք մեր քաղաքական գործիչներ են։ Ես ընդդիմադիրներին բանին տենց չեմ ուզում շատ տենց բան ասեմ, բայց համենայն դեպս ես վերջին իրադարձություններից հետո պետք է մի քանի բան ասել, որ կարողացե հասկանան։ Էսի չասի արա, հա լավ։ Հիմա նայեք այդ լիգրերն ինչ են, արա, իր մարդը, որ լիգր ալնում, ինքը ոչ մի բան հասկանում է, ինքը չես հասկանում, ինչ է խոսում, այն ամենաթեժ պահերին, երբ որ ինչ-որ բանը հասունացել, երկիրը հանձնում են, սենց բան Արցախի հանձնում, բան մեկ է սրան կտենաս, մեր ժողովրդի այսօրվա բարոյաքաղաքական իրավիճակում, մենք որպես բան, այս աստիճանի տուպոյ արա, այս հարեմներում բան կա, չէ, ներքինի, Եվնուխ, այն որ ցնց հարեմի կանանց հովը անում, այդ Եվնուխներն են, ես ուրեմն նայեք, ես որպես ագենտ, որպես մարդ, որպես դերասան, գրող, ես վանգան չեմ, ես քաղաքական գործից չեմ, որտեղ մեկը կտենաս մի հատ կին մագնիշի սենց տականքա տավար, որ կասի, դե որ այդքան հասկանում եք, գնացեք դուք արեք, գնացեք դուք հեղափոխություն, իշխանափոխություն արեք, դու հիմար չես արա, աղջի, ես քաղաքական գործիչ եմ, արա դուք հասկանում եք այս աշխարհում մասնագիտությունն ինչ բան է, դուք գիտեք, որ ամեն մարդ պրոֆեսիոնալ է իր մասնագիտության մեջ, ես իմ մասնագիտության մեջ պրոֆեսիոնալ եմ, բոլոր առումներով, բայց ես իմ գործում եմ պրոֆեսիոնալ, ես եթե քաղաքական գործիչ դառնամ, եթե ինձ առաջարկեք դառնալ ընդդիմություն կամ քաղաքական գործիչ, ես դրա համար պիտի նախ աշխատեմ, պիտի համաձայնվեմ, պիտի մտածեմ ոնց եմ անում, ինչ պլաներ եմ մշակում, ոնց ես միտինգ անող չեմ, արա, ես այդտեղ գրաթող չեմ, արա, ես պետք է մտածեմ ոնց խորամանկեմ, ոնց կապ հաստատեմ, ոնց խափեմ, ոնց հանկարծակի բերեմ, ոնց ծուղակը գցեմ, ոչ թե հավաքեմ մարդկանց ու գորամ, էդի, բայց ես այդ մասնագետը չեմ, հլի մի հատ դուք հիշեք, թե ինչքան մասնագետներ են անցել գնացել ես վերջի տարիներին, հիշեք էլի, հայակվե չեք անում ես տարի, ինչի չեք անում, Արցախը կփրկեիք, արա ես էլի միտքս կիսատ մնաց, ես անցյալ տարի չլինելով ոչ մի քաղաքական գործիչ, բայց գիտակից մարդու համար 2022 թվի վերջերից լավ 2023-ի սկզբներից պարզ էր, որ Ալիևը Արցախը տանելու է, դա պարզ չէր, արա դա պարզ էր, իսկ ես քաղաքական գործիչները բոլորը այդ ամբողջ օրերին, մարտին, ապրիլին, ամռանը, Արցախը շրջափակված է, պետք է այնպես, այնպես անենք, որ Արցախը ապաշ շրջափակվի, Ալիևը, արա ասեց, բարոյ, ես ասել եմ, զանգել եմ, մոտեցել եմ, ասել եմ, այ մի բան պետք անել, հեսա այդ մարդիկ են գալու, հեսա փախստականներ են գալու, ինչ որ միություններ ստեղծեք, որ կարողանանք օգնել այդ մարդկանց, ստեղ տալ,
Ինչ գիտեք ինչ եմ պատասխանել, սա կարծեմ ասել եմ։ Բռնվեք, ոնց որ ասում են։ Քաղաքական գործիչ ինձ պատասխանել է, ոնց թե Արցախը վերցնի, ոնց թե Արցախը տանի։ Կռում ես։ Արա հասկանում ես, քաղաքական գործիչը ընդդիմադիր։ Ինձ ասում է կռում ես։ Իսկ ինքը չգիտի, արա ինքը ինտերնետ էս դարում, ինքը չգիտի ինչ է կատարվելու էսա։ Սեպտեմբերի 2-ին 2023 թվականին տենց մի հատ հավաքվել են գնացի։ Էլի, արդյոք Արցախը մենք պետք է թույլ չտանք մենք մեր։ Ու սրանք քաղաքական գործիչներ են, լիգրեր, այսինքն լիգր, չես ճոգում ինքնով, արա ինչ է, ինչ ա ուզում, ինչ են նույն բաները խոսում անընդհատ։ Քաղաքական գործիչ իրավունք չունի լինել ռուսամետ, եվրոպամետ, անգամ հայամետ լինելու իրավունք չունի։ Նա պիտի լինի խորամանկ, նա պիտի լինի համարձակ, ինչ որտեղ դաժան, խափող, ծուղակը գցող, նպատակին հասնող, արա, քաղաքական գործիչը պիտի լինի նպատակին հասնող, ու ոչ թե մարդկանց հավաքի ու իմ այլ, արա, բա այդ երկու պարը զուռն են։ Կոմիտասը գրում էր, երբ որ ես այդ զուռնային ցայնը կլսեմ, ականջներս կփակեմ, թողնեմ փախնեմ, ու չի բացառվում, որ Կոմիտասի այդ ցաներ վիճակի պատճառներից մեկն է զուռնեն էր։ Բայց այդ երկերը, բայց արա դա քրդական է։ Դա ված բան չի, հայերը քրդերի հետ հարևանություն են արել, ինչ որ բաներ անցել էստեղ, բայց ինչի եք դուք հավաքի տեղը քրդական երկում, ասում ո՞ չէ, դա հայրենասիրական է։ Արա ասում եմ քրդական է, դա ական, քրդական, ոչ թե հայրենասիրակ, չեն հասկանում։ Երկու հատ զուռնա, երեք հատ ու վերջ, սկսվում է լակոտական լավատեսական պաթոսը, հաղթելու ենք, վերջ, էլ բան չմնաց, հեսա սրա պանի խիտանա, սարսափած են, իշխանությունները վախեցած են, թռնում են, բան չմնաց, հեսա հետ հաշվարկ են սկսել։ Իսկ այդ ում դեմ որ պայքարում եք ինքը գիտես ո՞նց է նայում այդ ամեն ինչին, ցույց տա ո՞նց է նայում։ Այսենց, արա, բա դուք չեք համաչում այս ամեն ինչը, ես ասում եմ շատ մեծ ցավով, որովհետև եթե պատմականորեն մոտենանք այս հարցին, ուզենց նայենք մեր երկրին, ասենք մի երկիր, իր վերջին տարիները, վերջին 6 տարին, այս տականքները, այս պարողները, այս գործիչները, այս պարտությունները, այս ամեն ինչը ոնց որ թե վերջ չունի, այս հիմարությունը վերջ չունի, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ տականքներին, այստեղ դրա մասին ես երկու տող կարդամ ամենավերջին հատվածից։ Այստեղ ապրումը մի ուրիշ ազգ, իր կյանքի իմաստն եղել է այն, որ իրեն իբր թե թալանողները պատժվեն, բայց ինքն ուզում է, որ այն մյուս ուրիշների 5000-ից ավել զավակները զոհվեն գուցե, որ ուրիշների հարյուրավոր մայրեր մնան առանց բալա, որ ուրիշներն ունենան 10000-ի հասնող հաշմանդամներ, որ ուրիշների գյուղերն ու քաղաքները հանձնվեն թշնամուն, սա ուզում է նա, որ 100000-ավոր ուրիշ մարդիկ մնան անտուն, որ իր կողքին ապրող ուրիշների ապրած յուրաքանչյուր օրը վերածվի նոր պատերազմ սկսվելու սարսափի, որ առաջանա ամենօրյա շոկ, տագնապ, ցավ, վախ, քաշքշուկ, տնաքանդություն, ավերածություն, հայհոյանք, անեծք ու նզովք, որ ինչ որ տեղ, ինչ որ ուրիշ Հայաստանի Հանրապետություն կորցնի իր ինքնությունը, որ էլ ոչ ոք չմտաբերի հայոց պատմության մասին, դա իրեն չի վերաբերում, կարևորն այն է, որ նա ունենա իր Նիվայի և Օփելի մեջ գազ լցնելու փող, կես լիտր ձետ, մի կիլո մակարոն ու շնթրելու տեղ, ու որ այդ շնթրելու տեղի վրա կարող է շուտով ռումբ ընկնել, կամ այդ տեղը կարող են հանձնել թշնամուն, դա նրան հետաքրքրում է այնքանով, որքանով կհետաքրքրեր, ասենք, մի ուրիշ ժողովրդի, ասենք որևէ վրացու, ֆրանսիացու, կամ թեկուզ իրենց բակի շներին։
Eiskammer.